Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք գրող, բանաստեղծ, հրապարակախոս Ռասպիկ Դավոյանին։ Շնորհակալություն, պարոն Դավոյան, մեր հրավերը չմերժելու համար։ Ես էլ շնորհակալ եմ ձեր հրավերի համար։ Պարոն Դավոյան, երկիրը սկի մեջը անհետ կորածներ, գերիներ, այս հանրահավաքը, որ կա ամենուր և ընդդիմության և նիկոլականների կողմից կազմակերպված, որն է մշակույթի գործչի դերը, որն է գրողի դերը այս պարագայում, հայ է դուրս է եկել հայի դեմ այսօր փաստորեն, թուրքի հետ կռվեցինք, ադրբեջանցու հետ կռվեցինք, հիմա մենք մեր հետ ենք կռիվանում։ Ծանր հարցադրում է, ծանր հարցադրումին պատասխանելու համար շատ բաներ պատմության խորքերից սկսած պետք է փորփրենք, բայց այդ բանը չենք անի։ Ուղղակի ուզում եմ ասել, որ մշակույթի գործիչի դերը անթաքույց հայտարարելն է, որ մշակույթի գործիչը իր երկրի պաշտպանության, իր ժողովրդի պաշտպանության, իր բանակի կողքին պետք է լինի։ Ես սկզբից ի վեր բանակի հետ եմ եղել, իմ գերդաստանի բոլոր անդամները և ծառայել և կռվել են առաջին Ղարաբաղյան պատերազմի ժամանակ, ես երկրորդ պատերազմի ժամանակ էլ թոռներս ճակատում էին, կռվում էին, վիրավորվեց մեկը, մյուսը Փարքաստու ավարտեց իր ծառայությունը, վերադարձան երկուսն էլ։ Ամբողջ խնդիրը հետևյալն է, բանակը, երբ երկու նախագահները Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Սարգսյանը պետություն կառուցելու, պետություն ստեղծելու աշխատանքի վրա էին, ամենագլխավոր հենասյունը բանակն էր, որ կազմավորեցին, դրեցին և դա պետության ամենազորավոր, ամենաուժեղ հենասյունն էր։ Բայց ինչ ենք այսօր մենք մոռանում, ովքեր են եղել հիմնադիրներ, ովքեր են բանակը ստեղծել։ Այսօր մեղադրանքների տարափ է հնչում Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչարյանի, հասցեին։ Ինչն է պատճառը ըստ ձեզ։ Պատճառը լավը չենք տեսնում։ Պատճառը այն է, այն քինախնդրությունն է, որ դրված է, ուրեմն, նրանց գործնեության հիմքում, որ դրված է ընտրությունների մասին, ուրեմ կեղծ հայտարարություններ անելով Լևոն Տեր Պետրոսյանի կողմից իշխանությունը վերստին ստանալու։ Բայց ինչ ասեմ, եթե ասեմ, որ ժողովրդի հիշողությունը կարճ է, չի հիշում, որ ինչ տառապանքներ, ինչ կորուստներ, ինչ տեսակ զարհուրելի ցավեր է կրել անկախության առաջին տարիներին, և դրանից հետո էլ Ղարաբաղի հետ կապված, երբ որ մեր զորավոր առաջնորդները, զինվորական պետական գործիչները, Ղարաբաղի խնդիրը պաշտպանեցին, նրանք անկախությունը պաշտպանեցին և դուրս եկան ավազակախմբի դեմ, ադրբեջանական, և հաղթանակներ տարան, նրանք հետո տեսան, որ այդ հաղթանակները կարող են փոշիանալ, եթե շարունակվի Լևոն Տեր Պետրոսյանի իշխանությունը, և նրանք այն ժամանակ 96-2006 թվականին ընտրությունների ժամանակ, հետո ուրեմն ծանր տարիներ էին, շատ վերինաշյանի, այն ժամանակ մի ասույթ առաջացավ, ես ուզում եմ այդ ասույթը հիշել հիմա, ձեզ հետ ձերուցի ժամանակ, կարծեմ հեղինակներից մեկը ես էի, որ մինչև Ղարաբաղը չազդագրի Հայաստանը, Հայաստանը չի կարող Ղարաբաղը պաշտպանել, և իսկապես Ղարաբաղը ազդագրեց Հայաստանը Վազգեն Սարգսյանի
ջանքերով, որ գնաց հրավիրեց Ռոբերտ Քոչարյանին, որ գա Սերժ Սարգսյանին, որ գա Ռոբերտ Քոչարյանը վարչապետ է գա, Սերժ Սարգսյանը անվտանգության և ներքին գործերի նախարարի պաշտոնը ստանձնեց, և երկիրը կամաց-կամաց ոտի կանգնացրեցին, և պաշտպանությունը այդպես էր. Հիմա այդ մարդիկ շարունակում են քինախնդրության հողի վրա, քինախնդրության դաշտից շարունակում են իրենց չարաղետ գործունեությունները, և կարծում եմ, որ մեր ժողովուրդը, որ հիմա ոտի է ելել այս հայրենիքի պաշտպանության, հայրենիքի փրկության շարժումը, սրա կողքին կանգնեց բանակը, մեր բանակը, որ հզորագույն էլի ասում եմ, միակ մնացած են ասյունն է, մնացածը բոլորը փոշիացած են պետական կառույցները. Ես կարծում եմ, որ սա պետք է իր ծանրակշիռ խոսքը ասի մեր իրականության համար, մեր ժողովրդի համար. Իսկ այն պրիմիտիվ միաբջիջ դատողությունները, թե տանորից այն ժամանակվա մեջտեղ բերած թեզ էր, որ Սերգո ջան, դու լավ չես ապրելու, քանի դեռ Ղարաբաղը կա. Այդ բանը, այդ թևավոր խոսքը, շագերտավոր, պետք է իր հակառակ բնույթն ունենա, Սերգո ջան, դու լավ չես ապրի, քանի դեռ Ղարաբաղը վերստին չի գտել իր կարգավիճակը. Այս ամբողջ շարժումը, հայրենիքի փրկության շարժումը, միանգամից չի կարող այդ խնդրի, այդ հարցի պատասխանը դնել սեղանին և ժողովրդին ցույց տալ. Բայց ժամանակի ընթացքում հայ ժողովուրդը շատ է անցել փորձությունների միջով և այլ և այլ. Ես համոզված եմ, ես մեր պատմությամբ քիչ թե շատ զբաղվել եմ, ես համոզված եմ, որ դա տեղի է ունենալու. Միայն թե կորուստները շատ-շատ են, անընդհատ կորուստներ են, անընդհատ ամեն օր, ամեն քայլափոխի, և այդ կորուստները ծանր կորուստներ են ժողովրդի համար, ազգի, պետության համար, ծանր կորուստներ են, էլ եմ գրգնում այդուհանդերձ մեր ժողովուրդը, այն ժողովուրդը, ստաբ ժողովուրդը, հայրենասեր ժողովուրդը, մեր բանակը, մեր ուժային կառույցները բոլորը պետք է հետևեն բանակի օրինակին։ Լավ, հետևեն բանակի օրինակին, բայց արդյոք կարող էր պատերազմը ղեկավարել մի մարդ, որ ինքը չի ծառայել բանակում, և չգիտի անգամ Իսկանդերը, կիրառվել է թե ոչ, և չեն ասում ժողովրդին, որքան գերի մենք ունենք, ոչ մի հարցերի պատասխան չկա։ Իհարկե չի կարող, իհարկե չի կարող մի մարդ, որ ծնվել է ամբողջ կյանքում բամբասանքներ հորինելով, զրպարություններ հորինելով, ժանգոտ բարբաջանքներ հորինելով, զանազան օղակներում, զանազան կառույցների վրա և դրանով իր կյանքը շահելա, նա ինչ կապ ունի հայրենիքի պաշտպանության հետ, հայրենիքը ղեկավարելու հետ, բայց այդպես ստացվել է հիմա, ես չեմ կարող որևէ բան փոփոխության մի ուրիշ ձև առաջարկել, փոփոխությունը նա է, որ ինքը ունենար, որ չունի ամոթի զգացում, ունենար, որ չունի գետ փոքրինչ ազգային պատկանելության զգացում, ունենար գետ ինչ հայրենասիրության զգացում, և ասել, ես գնում եմ, որ կարող է գալ, ես վիճակ կառավարել, թողած կառավարի։ Իհարկե չէ, և հազար անգամ չէ, այս հարցերը կրկնելով սա, հազար անգամ տրորելով, հունցելով և այլ և այլ, չենք կարող որև է եզրակացության գալ, դա իզուր խոսակցում կլնի ուտ։ Ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ հանուննոր միության, դուք ինքներդ ժամանակին գրել եք հոդվածներ այդ թեմայով, պայքարել եք 20 տարի առաջ այդ արցի շուրջ։ Առաջի հոդվածը գրվել է հենց այդ տարիներին, երբ որ Հայաստանը դարձել շատ վատ վիճակի մեջ էր հակառակ Ղարաբաղյան հաղթանակների, տնտեսապես, սոցիալապես և այլ և այլ, և մենք ունեինք, արդեն կա էր մեր ռազմավարական բարեկամությունը Ռուսաստանի հետ,
Եվ հոդված գրեցինք, ես Աղասի Արշակյանի անունն եմ հիշում, մի հրաշալի տղա էր, նրա անունն եմ հիշում, և մեկն էլ կարես, երեքով էինք ստորագրել այդ հոդվածը, որ Ռուսաստանի հետ միասնական պետություն ստեղծելու հարցը օրակարգային հարց է. Հարցակվեցին ինձ վրա, ասելով, որ դու մեր անկախությունը և այլ է, և այլ է, էլի, չէ, այդպես պատեհապաշտ մագերեսային բաները։ Ես ստիպված եղա բացատրություն գրելու, որ միասնական պետությունը և Ռուսաստանի կազմի մեջ մտնելը բոլորովին տարբեր խնդիրներ են, այդ տարբեր խնդիրների հասկացողությունը, ըմբռնողությունը պետք է ունենա մեր ժողովուրդը, որովհետև Ռուսաստանի հետ միասնական պետությունը նշանակում է բազում խնդիրների դրական լուծում տալ, Հայաստանի ունեցած բազում խնդիրների, և պաշտպանությունը, որ հիմա էլ տեսնում ենք, որ Հայաստանի պաշտպանության երաշխավորը Ռուսաստանն է, ուրիշ մեկը չի։ Ինչ ասեմ, կույր պիտի լինել չտեսնելու համար, որ Ադրբեջանը և Թուրքիան Հայաստանը հայ ժողովրդին ոչնչացնելու նախանձախնդրությամբ են առաջնորդվում։ Էրդողանը հայտարարություն արեց պատերազմի թունդ օրերին, թե իմ նախորդները հարցեր կան, որ կիսատ են թողել, խոսքը վերաբերում էր ցեղասպանությանը։ Ես եկել եմ, որ նրանց կիսատ թող գործը լրացնեմ։ Արդյոք մենք ականջ չունենք լսելու դա, արդյոք մենք աչք չունենք, թե ինչ ագրեսիվ, գիշատիչ ձևով էր խոսում Էրդողանը այդ խնդրի մասին։ Ամոթ է մեզ, բայց մենք ամոթի զգացումն էլ ենք կորցրել, ամոթի մեզ, հա։ Եվ բանի, ես հայրենիքի փրկության շարժումը հավաքեց իր շուրջը մեր ժողովրդին, մեծամասնություն հավաքեց, և տեսնենք ինչ շարունակություն կունենա։ Բայց հակառակ կարծիքներ էլ եղան, եղան մարդիկ, որոնք համարեցին, որ դա պետությանը դեմ գնալ է, որ միանում ենք ամբողջովին Ռուսաստանի և կորցնում ենք մեր պետականությունը։ Սուտ ձևական, սուտ հայրենասերների հայտարարություններ են, կեղծ հայրենասերների, ովքեր որ բանը իբրև թե Հայաստանի անկախությունն ավելի ենց, Հայաստանի անկախությունը գոյություն կունենա Ռուսաստանի հետ միասնական պետության կազմում, նա կլինի իրական անկախություն, ոչ թե այսպես քայքայվող ձևական անկախություն, որտեղ կրքերի անասելի, կեղտոտ կրքերի բախումներ կան, սարսափելի, և նրանք ուզում են, որ Հայաստանի փշրանքները, ինչ ասեմ, կամ դարձյալ շարունակեն վաճառել, կամ հանձնեն թշնամուն և այլ և այլ։ Իմ կարծիքով ժողովրդի վերջը թույլ չի տալու դա, և Հայոց բանակը թույլ չի տալու, ուժային կառույցներ, մասնավորապես ոստիկանությունը պետք է դադարի ժողովրդի ազնիվ հավաքույտներին։ Ոչ մի սադրանք չեն արել այս քանզամիսների ընթացքում, ոչ մի, բացարձակապես, և այդքան խաղաղ, այդքան օրինական սահմանադրանք։ Գիտեք ինչ, ես իշխանության համար բարձրագույն նվեր է, որ ընդդիմությունը ուզում է սահմանադրական եղանակով հեռացնի իրեն այդ նստած աթոռներից, որ պետք է, էլի եմ ասում, դրանք հատկանիշներ են, որ այսօր թվարկել չենք, պատրաստ չենք թվարկելու, որովհետև չկան այդ իշխանության մոջ, ոչ ամոթ, ոչ հայրենասիրություն, ոչ պատվախնդրություն, ոչ պատվի զգացում, ոչ հարգանք, ոչ մի բան, միայն կա աթոռը, իր պարգև ավճարը, և պարգև ավճարը, այո, կա, կա, անունեջան, ճիշտ։ Ինչպես է շատ, շատ, շատ ձորավոր արդարդ։ Հիմնականում մարզերից են դա։
Հա։ Հիմնականում Երևան քաղաքում Մենք ականատես եղանք, որ այդ հրապարակի հանրահավաքին մասնակցելու համար հերթ էին կանգնել, որ մի քանի ռուբլի չեմ անքանի, ինչ կան պետք է, ինչ կան էին ստանում, դա ստանան, հետո ավտոբուսները կանգնացին, որ բերեն հրապարակ։ Հրապարակ բերելուց հետո էլ ստվար խմբերով նրանք տեղափոխվեցին Բաղրամյան փողոց, տեղափոխվեցին Հայրենիքի փրկության շարժման շարքերը։ Ես կարծում եմ, որ հիմա եթե Ալիևը չեմ իմանում ինչքան ա տվել Էրդողանին, ինչքան ա տվել եւ այլը փողեր, որպեսզի իրենք բաժանեն, բայց թե Ալիևը սկսի միլիարդներ էլ ծախսել, որպեսզի Հայաստանում օրինական կարգին իշխանություն չլինի, էլի չի կարողանալու զսպել։ Կարծես թե սատարում է Փաշինյանին Ալիևը։ Կարծես թե Ալիևն ու այդ քո ազգանունը, որ դու տվեցիր, ես այդ ազգանունը չեմ արտասանել, ուրեմն երբեք չեմ արտասանել։ Ալիևն ու նա կարծես նույն հոր զավակները լինեն։ Գիտեք ինչն էր զարմանալի, որ 2018 թվականին նրան միացան մարդիկ, մշակույթի ներկայացուցիչներ, որ իրենց տեղն ունեին մշակույթի ասպարեզում, միթե նրանք չէին կարդացել հայկական ժամանակ թերթը, միթե չէին կարդացել երկրի հակառակ կողմը գիրքը։ Մշակույթի գործիչները մի համարեք, որ զինվորական կայունություն ունեն իրենց ներսում, բայց չունեն այդ կայունությունը, ավելի բան են, խոցելի են, և նրանց եթե շոյում ես, հաճախ կամքը անհետանում են իրենց միջից, և այդպես լինում է իհարկե։ Պես լինում է եւ եղավ մեզ մոտ, շատ եղավ։ Ես չեմ ուզում իրենց մասին որևէ բան ասեմ, որովհետեւ նրանց ոչ ներկայությունն է խնդրի լուծումը ուժեղացնում, ոչ բացակայությունը։ Կողմեք արտահերթ ընտրություններին, որ տեղի ունենա։ Ես դրա մասին չեմ դատողություն չեմ անի, որովհետեւ քաղաքագետները, իրավագետները եւ այլը, եւ այլը ավելի համոզիչ բացատրություններ ունեն։ Հանգուցալուծում այս ամենի ինչպես եք պատկերացնում։ Կրկնում եմ, ոչ թե կարծում եմ, այլ համոզմունք եմ արտահայտում, որ ի վերջո ուժային կարուսները, որ հենարան են այս իշխանության համար, ուժային կարուսներն են միայն հենարան, իրավական կարուսները եւ ուժային կարուսները։ Ոստիկանությունը, եթե հետևի բանակի օրինակին, եւ արդարադատությունը, դատախազական համակարգը, մանավանդ արդար լինի եւ իրեն ներկայացված գործերը, որոնք վերաբերում են պետական գործիչների հանցագործություններին, ընդունի։ Արդարությունը կա այսօր։ Ինչ արդարությունը։ Որ ասում եք, եթե արդար լինի, ուժային բանը, ոստիկանությունը կմիանա։ Չէ, ես իրենց խելամտությունը զարթնեցնելու կոչ եմ անում, ուղղակի։ Ուզում եմ ասել, որ վերջ առաջ մեր ժողովուրդը ոտքի է կանգնելու, վերջ առաջ, եւ իրենց հիշատակը աղբանոցի մեջ չպետք լինի։ Գիտեք, հիմա պատվիրներ կգրեն, չեն գրի եւ այլ, եւ այլը, բայց հիշատակը շարունակվելու հատկություն ունի։ Երբ որ տեսնում ենք մեր ապագան, ինչ ծրագրեր ունենք Ռուսաստանի հետ, մեր ապագայի հետ կապված, մանրամասնով որպեսի հասկանան լսողները, դիտողները, որ չմտածեն, որ մենք կորցնելու ենք մեր պետականությունը այդ ամենով։ Մենք մեր պետականությունը ոչ թե կորցնենք, այլ կամաց-կամաց կկառուցենք ավելի զորավոր ձևով, և մեզ համար նախ ուրախնդիր հարցերը տնտեսությունը, դրամական միասնական շրջանառությունը, պաշտպանական խնդիրները, այս բոլորը, սրանք կարևորագույն խնդիրներ են, սրանք բոլորը իրենց լուծումները կստանան Ռուսաստանի աջակցությամբ,
ես ԱՊՀ երկրների մասին չեմ խոսում։ Այնտեղ էլ առանձնահատուկ բան ունենք, ներկայություն ունենք եւ Ռուսաստանի աջակցությամբ, Ռուսաստանի վերաբերմունքով ես ռուսա չեմ ասում, թե Ռուսաստանը իր շահը չունի, ունի իր շահը անպայման։ Ռուսական կայսրությունը վերականգնեց մի մարդ, Վլադիմիր Պուտինը, որ ստեղծել էր Պետրոս առաջինը, երկրորդ մարդը Պետրոս առաջինից հետո Վլադիմիր Պուտինն է, որ շատ զորավոր անձնավորություն է եւ բոլոր ամբողջ աշխարհում իբրև երկրի առաջնորդ, ինքը ամենաբարձր վարկանիշն ունի ամբողջ աշխարհում, հա, ուրիշ երկրի առաջնորդ այդպիսի բարձր վարկանիշ չունի եւ այդ վարկանիշը պատահական տեղը չի, որ եկել է իրեն զարդարել է, դա իր քաջ զորավոր բնույթի, իր խորը մտածողության։ Ես պիտի մի բան ասեմ, որ կարող է շատերին զարմանալ, ամենամարդասիրական երկիրը Ռուսաստանն է աշխարհում, ամենահումանիստական գործունեությունը ինքն է ծավալում եւ եթե որոշ կոշտ կոպիտ վերաբերմունքներ ունի որոշ հարցերի նկատմամբ, հենց այդ մարդասիրությունից է բխում, որ չի ուզում ոտքան եւ ոտնատակ տան իր այդ արժեքները։ Այդպես է, գիտեք, աշխատում են բոլոր երկրները անխտիր, նո Եվրոպայի որոշ երկրներ, նո Ամերիկան առաջին հերթին է աշխատում, մյուս եվրոպական երկրները աշխատում են իրենց հերթին, որ Ռուսաստանի շուրջը փոսերփորեն, հա, կտրատեն եւ ականներ տեղավորեն Ռուսաստանը պայթեցնելու համար, բայց դա չի հաջողվելու, դա այնքան տեսանելի է Ռուսաստանին եւ այնքան պաշտպանված է իր պետական կառավարման համակարգով, իր ազգային ունեցվածքով, իր զորությամբ, այնքան պաշտպանված է, որ որևէ մեկը այդ համարձակությունը չի ունենա։ Ես մի անգամ եմ միայն լսել, պարծենկոտություն չունի Ռուսաստանը, Պուտինը պարծենկոտություն չի անում, ես միայն մեկ անգամ եմ լսել այդպիսի հայտարարություն, երբ երիտասարդ մեկը, կարծեմ Իսրայի զինվորական գործարանի, ռազմական գործարանի աշխատ գիտնականներից մեկը, մի հատ նոր զենք էր հնարել եւ Պուտինը գնացել էր այցելության, այդ զենքը տեսնելուց հետո ասաց, դուք չեք պատկերացնի, թե այն ժենք է, ասեց, մենք կարող ենք էստեղից Վաշինգտոնի ուզած սենյակում, ուզած շենքի մեջ, ուզած սենյակում 10 սանտիմետր տարբերությամբ ռումբով արգել, հասկանում ես, ես մի արտահայտությունն է, որ լսել եմ, որ իհարկե կարծում եմ, որ այդ որպես ահաբեկման ձև չէր, որովհետև Պուտինը այդ բանը չունի ահաբեկելու, ընդհակառակը երբեմն որոշ փաստեր ասում է, որպիսի ամրագրեն իրենց մտքի մեջ իր հակառակորդները, որ ու իմանան, որ այն ինչ որ տեսնում են, դա ամբողջը չի։ Այսինքն հանգուցալուծում այս ամենի դուք տեսնում եք Ռուսաստանի հետ, միմիայն Ռուսաստանի հետ մեջ բարեդրացիական հարաբերությունները։ Այո, բանա, ես էլ եմ կրկնում, միասնական պետություն, միասնական պետություն, բարեդրացիական հարաբերությունները ուրիշ են, ավելի մեղմ են, միասնական պետությունը ամբողջական տնտեսական համակարգ, ռազմական համակարգ, այս դա հասկանան պետականության կորուստի ովքեր որ դիտում են, ասեմ, սկսենք քննադատել, ասեմ, պետականությունն են, ասեմ նրանք ինչ ուզում են, նրա մասն է, որ հասկանալի լինի, նրանք ինչ ուզում են, ինչ ձևով ուզում են թող ընկալեն, բայց մեր պետականության ոչ թե կորուստը, այլ պետականության լիարժեք վերականգնումը կապված է այդ միասնական պետություն ստեղծելու խնդրի հետ։
Մենք իրենցից բակաս չենք շահագրգռված, մեր անկախությունը մեզ համար սրբություն է եւ մեր անկախությունը չենք տանում մատուցելու որևէ երկրի, այդ թվում նաեւ Ռուսաստանին որպես նվեր եւ մենք չենք գնում ճորտության, չենք գնալու ընդհակառակը հիմիկվա մեր իշխանությունը, ներկա իշխանությունը մեզ տանում է ճորտության, տարել է արդեն ազերի կոչվածների եւ Թուրքիայի արչեւ, տարել է ճորտության ուղակի։ Մենք հիմա ճորտի պես ենք Ալիևի արչեւ, Էրդողանի արչեւ եւ ուզում ենք այդ ճորտությունը շարունակվի, որ լավ ապրենք։ Այդպեսի լավ ապրել չի լինում, չի լինելու, հեղա։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Ես եմ շնորհակալ։ Գրող Հրապարակ Ռազմիկ Տաղյանը։